Միշայլը ծառայել եմ 88 թվականից, երկրաշարժից առաջ։ Պարոն գնդապետ, ինչպես կգնահատեք հայոց բանակի ներկայիս վիճակը, ԵԿՄ նախագահը ասում է մենք պատրաստ չենք, բանակը պատրաստ չէ կռվելու, ինչ եք ուզում, պատերազմ եք ուզում, մենք Վազգեն Սարգսյանը այդպիսի բանակ է թողել ԵԿՄ նախագահին։ Չէ, գիտեք, բանը կռիվը երևի թե անխուսափելի է, բայց մենք մեզ մի ժամանակ է պետք շահել։ Մեզ պետք է լավ զինվել, բանակը բերել մարդական պատրաստակամության վերին աստիճանի, հետո նոր մտածել կռվելու մասին։ Մենք այսօր ցավալի է, բայց այսօր ի վիճակի չենք կռվելու, դրա համար մեր իշխանությունները ժամանակ են շահում իմ կարծիքով։ Վազգեն Սարգսյանը ամեն ինչ անում էր, որպեսզի ԵԿՄ-ն չքաղաքականացվի, քաղաքական կառույց չլինի։ Այսօրվա ԵԿՄ ղեկավարը գործող իշխանության կուսակիցն է, ԿՊԱ-կան Սասուն Միքայելյանի մասին է խոսքը։ Դուք ինչպես եք դա գնահատում որպես զինվորական։ Եկեք քննադատականներ չտամ այդ իմաստով, ես վիրավորված զգում եք ձեզ, որ այդ կառույցը դարձել է այդպիսին։ Ընդհանրապես բանը, գիտեք, հաբի ժամանակներով մեզ առաջարկեցին դառնալ պատգամավորներ, անձամբ ինքս հրաժարվեցի ու առաջարկեցի իմ ընկերներին նման քայլի չգնալ։ Ես գտնում եմ, որ կռվող ուժը պետք է դառնա միայն կռվող ուժ եւ ոչ մի քաղաքական ուղղություն չպետք է հետապնդի։ Որտեղ կռվել է արդեն մասնագիտություն է, այսպես ասած։ Այլ քաղաքականությունը ուրիշ բան է, կռիվը ուրիշ բան է։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթաց է սկսվել եւ Նիկոլ Փաշինյանը բազմիցս հայտարարել է, որ սահմանին պետք է զինված ուժեր կանգնած չլինեն, խրամատներ չլինեն։ Բա ով պետք է հսկի, գիտեք, այդ հայտարարությունները այսօրվա մեր բանը նեղ վիճակից է գալիս, մեր քաղաքականությունը այնպիսին է, որ մենք այսօր զիջողական քաղաքականություն վարենք, որովհետեւ ասում եմ, կարողանանք մեր ժամանակը շահենք։ Մեզ ժամանակ է պետք։ Պետք է ամրապնդվել, կայանալ, զինվել։ Ես չեմ ուզում ավելորդ բաներ ասել քաղաքական իրավիճակ չլարելու եւ այլն իմաստով, բայց շուտկի ասեմ, էլի։ Գալու է մեր ժամանակը, նորից կռվելու ենք, ու մենք նորից հաղթելու ենք, անպայման։ Ես չգիտեմ, ես արդեն տարիքս արդեն այն չի, որ ասեմ, չգիտեմ իմ տարիքի կհասնի այդ կռիվը թե չէ, բայց ամեն դեպքում ես վստահ եմ մեր սերունդի վրա, որ մեր սերունդը պետք է փառաբանց հաղթանակ տանի, փառաբանց։ Ասում եք զիջողական քաղաքականություն պետք է վարենք, որպեսզի ժամանակ շահենք։ Հայաստանի տարածքներից արդեն իսկ բավականաչափ զիջվել է, Արցախն է հանձնվել, էլ ինչ պետք է զիջվել։ Հայաստանի տարածքներից այսօր մենակ զիջվել է Ջերմուկի տարածքը, ուրիշ ոչ մի տարածք չի զիջվել։ Ես եղել եմ այդ բանը, գյուղերում եղել եմ հադիկ, այդ գյուղերը բանը թուրքական գյուղեր էին, որոնք մենք այս պայմաններում sense տենես Ղարաբաղը եթե տվեցինք այդ գյուղերն էլ պիտի ծայինք։ Որ գյուղերի մասին է խոսքը։ Բանը ոսկեպարը, Կիրանցի կողքի տարածքները, այդ ես ինքս եղել եմ այդ տարածքներում կռվի ժամանակ, գիտեմ այդ գյուղերը ոնց ենք վերցրել, ումից ենք վերցրել ու ես գիտեմ, որ այդ գյուղերը մերը չէր, հաստատ գիտեմ։ Ոսկեպարի եկեղեցին ինչ թվականով է ծվագրում։ 7-րդ դար։ Այդ ոնց եղավ ադրբեջանական այդ տարածքը։ Իսկ ով է ասել, որ ոսկեպարի եկեղեցին ադրբեջանական տարածք է։ Ով է ասել։ Ասում ոսկեպարը ադրբեջանական գյուղ է։ Ոսկեպարը կար թուրքի ոսկեպար եւ հայի ոսկեպար։ Հիմա այդ հայի ոսկեպարը ո՞ր։ Հայի ոսկեպարը մեր մոտ է։ Թուրքի ոսկեպարը իրանց մոտ։ Ներքին եւ վերին ոսկեպարների մասին։ Ներքին եւ վերին ոսկեպարների մասին։ Արցախը ադրբեջանական էր, որ հանձնել։ Ով է ասել։ Դուք եք ասում, հա։ Այդ հարցին չեք ինձ տալիս եք որ ինչ ասեմ, հա։ Որպես կռված մարդ ինչ կասեք Արցախի հանձնման հետ կապված։ Արցախի հանձնելու հետ կապված շատ ցավալի երևույթ է, շատ բոլորիս համար ցավալի է, ու ասում եմ, ես պետք է կայանանք, որպեսզի այդ ամեն ինչը հետ վերադարձնենք։ Կարծում եք, որ մի օր Արցախը հնարավոր կլինի վերադարձնել։ Անպայման։ Այդ քննարկման թեմա չի։ Ուղղակի ասում եմ, ես խելացի է պետք մեր ժամանակը օգտագործել, ներքին խժդժություններին վեճ տալ է պետք, միաբանվել է պետք առաջնահերթ եւ ամենակարևորը բոլորս միաբերան պետք է Աստծուն կանչենք օգնության։ Մեր հույսը հավատը Աստված։ Գործող իշխանությունը ասում է այլևս Արցախի հարց չկա։
Մենք Ղարաբաղյան Բայց դուք չեք հասկանում ինչի է գործող իշխանությունը այդպիսի արտահայտություններ անում։ Ես չեմ հասկանում, ինչու է անում։ Անում է, որպեսզի բանը հաշտության պայմանագիր կարողանանք կնքել, որպեսզի այդ մի քանի ժամանակ գոնե իմանանք, որ մեր վրա հարձակում չի լինելու։ Բայց Նիկոլ Փաշինյանը ասում է, ես երաշխիք չեմ տալիս, որ խաղաղության պայմանագրից հետո Բաքվից Նիկոլ Փաշինյանը ոնց կարա Ալիևի փոխարեն երաշխիք տա։ Բայց մի հույս է այդ։ Մի հատ հույս է, որ գուցեև այդ հույսը աշխատի։ Դուք կարծում եք, որ այդ փաստաթղթով հնարավոր կլինի կանխել հարձակումը Ադրբեջանում։ Ես կարծում եմ, այո, որովհետև գոյություն ունի միջազգային հարաբերություններ գոյություն ունեն, միջազգային աջաններ գոյություն ունեն, որոնց շնորհիվ գուցե թե այդ փաստաթուղթը կարողանա բջրորոշ դեր տանել։ Իսկ այդ միջազգային աջանները այսօր Բաքվի բանտերում դատապարտված մեր հայ գերիների դատավարությունն է իրականացվում Բաքվում, բայց այդ միջազգային կառույցները Բայց այդ միջազգային կառույցները լավ էլ արձագանքում են, ուղղակի Ալիևը վարձել է Բեսպրիձել է իր մոտ, հա ինքը դարձել է խան է դարել, եսի միջ է դարձել ու Բեսպրիձել է իր մոտ, ինչ ուզում են անում է։ Բայց միջազգային կառույցները լավ էլ արձագանքում են։ Մեր արտաքին գործերի նախարարությունը շատ լավ աշխատում են, Գերույ ջան։ Հուսանք, որ ամեն ինչ պետք է լավ լինի։ 110-րդ տարելիցն է հայոց ցեղասպանության։ Շատերը կարծում են, որ այսօրվա թուրքական պետությունը Օսմանյան կայսրության հենց ուղիղ իրավահաջորդն է, չնայած որ թուրքերը այլ Թուրքերի մգրտումներին շատ լավ ծանոթ ենք, իրենց կարմիր քարտեզին ծանոթ ենք, իրենց զավթողական քաղաքականությանը ծանոթ ենք, բայց վերև Աստված կա։ Դուք հավատում եք, որ հնարավոր կլինի Թուրքիայի հետ հաշտություն մտնել։ Կբացվի արդյոք Ցանկալի է, որ բացվի։ Բացվելու դեպքում գիտեք արդեն վստահության մթնոլորտ կստեղծվի, հա, որ մենք առևտուր ենք անում իրար հետ, շփվում ենք, լավ ենք, վատ ենք, ինչ ենք, գուցե այդ բանը չարությունը մեր թե թուրքերի մեջից վերանա, գուցե։ Գուցե ժամանակը կա հենց իրանք թուրքերն էլ ընդունեն ցեղասպանությունը։ Քաղաքակիրթ աշխարհը այդ է պահանջում։ Իմի թե թուրքը վայրագ է, թե ինչ է, ցանկանք որ իրանք էլ քաղաքակիրթ դառնան։ Այդ դեպքում բոլորը Արցախում կռվել եք։ Իհարկե 4.5 տարի։ Ինչ եք զգում։ Տրամբոն, Մարտակերտ, Լաչին, Շուշի։ Ինչ զգացիք, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Արցախը Ադրբեջանի տարածքային ամբողջականություն է։ Մինչև Նիկոլ Փաշինյանը հենց Պուտինը հայտարարեց։ Պուտինը Նիկոլն ամեն երկրի ղեկավարը չէ։ Հա, Նիկոլ Փաշինյանը ստիպված էր հայտարարելու, որովհետև տվել էինք արդեն ինչ պիտի հայտարարել, ինչ պիտի հայտարարել չեմ վերն է, հա։ Տալուց հետո պիտի հայտարարենք, թե չէ։ Մենք բոլորովս միասին տվել։ Ես չեմ տվել Արցախը Ադրբեջան։ Դուք չեք տվել, Արցախցին եք տվել, ես եմ տվել, դուք եք տվել, բոլորս ենք տվել։ Մենք մեր գործերի մեջ երբ որ թերացել ենք, այդ ժամանակ տվել ենք։ Բա եթե տվել են ինչու Ալիևը սպասել։ Հոկտեմբերի 27-ին ենք տվել մենք Արցախը։ Պարոն Գնդապետ, եթե տրվել էր Արցախը, ինչու Ալիևը սպասեց, մինչև Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, պատերազմ եղավ 44 օր, նոր վերցրեցին։ Ուզում եք պատասխանեմ։ Ալիևը սպասեց, որովհետև Ալիևը թե Քոչարյանը, թե Սերժը հետ բարեկամական ջերմ հարաբերությունների մեջ էին։ Իրանք իրար հետ համաձայնության էին եկել են մասի, որ մի քիչ համբերի մենք մեր իշխանությունը եսա կվերջացնենք, մեկին գտնենք հարմար տեխնազուկ կտանք, հետո կպահանջես իրանից։ Բա պատերազմով ինչու եղավ, եթե արդեն տվել էին։ Դե տվել էին իրանք ներքին համաձայնությամբ տվել էին, բայց պատերազմը եղավ, որտեղ ժողովուրդը պիտի պայքարեր։ Այդ բանակցությունների մասին որտեղ կարող ենք փաստագրված տեսնել, դուք որտեղից եք տեղյակ։ Այդ բանը Հա, որ Ալիևը պայմանավորվել էր Քոչարյանի։ Ակնհայտ երևում այդ որտեղից։ Ակնհայտ։ Ակնհայտ երևում այդ, հա, ակնհայտ։ Հիմա դուք անում եք Այդ ոնց եղավ, որ իրանց իշխանության օրոք ոչ մի բան չեղավ, ոչ մենակ բան։ Չնայած իրանք հզոր դիվանագիտություն ունեին։ Թուրքի դիվանագիտությունը միշտ էլ շատ խորամանկ եղել։ Նախկին նախագահները, միգուցե Հայաստանի նախկին նախագահները հզոր դիվանագիտություն են եւ կարողացել են Հզոր դիվանագիտությամբ երկիրը պահեցին այնքան, մինչև իրանց իշխանությունը վերջ տան, այդ էլ իրանց հզոր դիվանագիտությունն է։ Երկիրը պահային ցկեին այնքան, մինչև իրանք իշխանությունից կուշ կշտանային, հա, իշխան ունեին տանելու տարան բրծան, կշտացան, հետո իրանց դիվանագիտությունը այդքանով սկսվել, այդքանով վերջացել է։ Հիմա դուք հակված եք մտածել, որ Ալիևը պայմանավորվել էր իրենց։ Այո, միանշանակ, ես այդ կարծիքին եմ։ Կարող եք հաղորդում ներկայացնել հանցագործության մասին։ Չեմ կարող, ցավոք չեմ կարող։
Չեմ Հիմքեր չունեք, հա։ Չէ, ինչ ունեմ, երբ որ ես փաստը Որ հիմք չունեք, ոնց եք, որպես գնդապետ ոնց եք ձեզ թույլ տալիս առանց հիմքերի այդպիսի հայտարարություն անել։ Հիմքերը մեր բոլորիս աչքի տեսածն է։ Մեր բոլորիս հիմքերն է, որ երկիրը թալանեցին, երկիրը պարտքից իմաց Որ տվեցին։ պայմանավորվել են, որ Նիկոլա գան նոր տանեց։ Այդ բանը տրամաբանորեն այդպես է։ Տրամաբանություն գոյություն չէ, փաստից բացի գոյություն նաև տրամաբանություն։ Տրամաբանորեն այդպես է, որ իրանք ցկեցին իրանց իշխանությունը Ալիևի համագործակցելով, այնքան մինչև իրանք լավ կշտանան։ Կշտացան բրզան, մեղքը գցեցին դες խելջ ու կրագի վրա։